Et aşkarakul պատերազմից ցածրից մասնակցել է 580 մարդ, որից 138-ը չի վերադարձել գյուղ։ Երկուսն էլ համարում են պատերազմի զոհ, գեներալ Կինոսյանն եկավ, քիչ ապրավ, Խախանյանին Ստալին, ինչպես գիտեք, 39 թվականին գնդակահարել տվեց։ Ուստի ես մեր հուշապուրակում, որ ցածրացիները կառուցել են ամբողջ հոգով ու սրտով պատերազմի զոհերի հիշատակ որպես, այդտեղ հանգչում են 140 ցածրացիներ։ Դա կոչվում է Ցածրայի Փառքի և Անմահության հուշապուրակ։ Թող բոլորիս պրազնիկը, հաղթանակի օրը շնավոր լինի, գնան ու չկան այդպիսի պատերազմները, 27 միլիոն մարդու կյանք էր։ Գեներալներից մեկը, ինչ որ հնարավոր իրեն շորերը, իրեն վերաբերվող լուսանկարները, այստեղ կա Մարշալ Զախարովից նվիրված ժամացույց, նրան հետ ժամացույցը պահպանվել է թուրը, պահպանվել է գրվանի ռադիո ընդունիչը։